Իսկ դու գիտեիր, որ Ֆրունզիկի հայրը գալիս է նրա ներկայացմանը ու տապալում է այդ ներկայացումը։ Տեսնեցիք, չէ՞, տապալում։ Եկեք միասին պարզենք։ Ֆրունզի հայրը մուշեղը դեմ էր որդու դերասան դառնալուն։ Ուրեմն մի օր մուշեղը վերադառնում է աքսորից ու որոշում է ընկերների հետ նշել իր վերադարձը։ Ընթացքում մուշեղի ընկերներից մեկը գալիս է եւ ասում. «Դու այստեղ նստած քեֆ ես անում, իսկ քո տղեն բեմի վրա կապիկություն է անում»։ Մուշեղը զայրացած գալիս է ակումբ, Ֆրունզը տեսնում է հորը եւ վախից ելույթը տապալվում է։ Գիշերը, երբ հայրը գալիս է տուն, Ֆրունզը վախից մտնում է վերմակի տակ։ Հայրը մոտենում է Ֆրունզին, սեղմում է ամուր իր ոտքերը եւ ասում. «Թույլ կտաս քնեմ մեծն դերասանի ոտքերի տակ»։ Մորանաս գրանցվել գիտակերտին։ Սա Մհեր Մկրտչյանի թաշկինակն է, որը մինչ այսօր չի ենթարկվել ոչ մի ռեստավրացիայի։ Այս թաշկինակով նա սրբել է իր արցունքները, և դուք կարող եք տեսնել արցունքի հետքերը։